Kristallային համով ջուր պատմական աղբյուրից։ Երեք տեղի են ունեցել նաև առերես հարցականություններ Լևոն Քոչարյանի և երկու կարմիր բերետավորների միջև։ Ֆիքսենք, խոսքը գնում է 4 կարմիր բերետավորների մասին, երկուսը ունեն տուժողի դատավարական կարգավիճակ, երկուսը ունեն վկայի դատավարական կարգավիճակ։ Այդ երկու տուժողների հետ արդեն տեղի է ունեցել առերես հարցականություն։ Բնականաբար չեմ կարող ձեզ նախաքննության գաղտնիքից ելնելով ասել, թե նրանք ինչ են հայտնել առերես հարցականության ժամանակ, բայց եթե ըստ վարորդ իրականացնող մարմնի ընկալմամբ ի սկզբանե նրանց կողմից հայտնած տեղեկությունները կրել են սուպեր մեղադրական բնույթ, չնայած ի սկզբանե մեր համար դրանք սուպեր մեղադրական բնույթ չեն կրել, բայց այս առերես հարցականությունների ժամանակ այդ պատկերը լիովին փոխվեց։ Ես ձեզ դա վստահեցնում եմ և նաև խոստանում եմ, որ այն բանից հետո, երբ որ մենք նախաքննության գաղտնիքի հրապարակմամբ, այսպես ասած, կաշկանդված չլինենք, մենք նաև կհրապարակենք այդ առերես հարցականությունների արձանագրությունները, որտեղ որ դուք ինքներդ կտեսնեք և կհամոզվեք, որ այդ ֆանտաստիկ մեղադրական բնույթ ունեցող փաստական տվյալները պարզապես կորցրել են իրենց արժեքը ոչ միայն այս օբյեկտիվ ապացույցի տիրույթում, այլ հենց իրենց խոսքերի տիրույթում։ Իսկ հիմա խնդրեմ ձեր հարցերը։ Շատ լավ, շնորհակալություն հարցի համար, փորձենք սենց մաս առ մաս հա պատասխանել։ Ուրեմն տեսեք, ինչ վերաբերվում է նրան, թե արդյոք առկա է նրանց կողմից հավելյալ ներկայացված ինչ-որ փաստական տվյալ, պատասխանը շատ հստակ է՝ ոչ։ Այսինքն մենք ունենք հստակ հետևյալ իրավիճակը, որ Լևոն Քոչարյանին մեղադրանքի առաջադրել բացառապես այս 4 ոստիկանների անարժանահավատ, ինչու՞ չէ, հստակ ասեմ, սուտ ցուցմունքների հիման վրա։ Ինչու՞ սուտ, որովհետև դրանք պարզապես հերքում են այս փաստական տվյալով, որը որ ես քիչ առաջ ներկայացրեցի։ Որևէ այլ փաստական տվյալ, մասնավորապես ձեր կողմից նշված տեսանյութ, որպեսզի ոստիկանությունը ներկայացրած լինի կամ քնիչը անձամբ այլ աղբյուրից, այսպես ասած, ձեռք բերած լինի, մենք նման իրավիճակ չունենք։ Այն տեսանյութերը, որոնք որ քրեական վարորդի շրջանակներում առկա են, դրանք բացառապես մեր կողմից տրամադրված տեսանյութերն են, և տրամաբանությունը հուշում է, որ եթե այլ տեսանյութ լիներ, որը որ հակառակի, այսպես ասած, մասին պատկեր կստեղծեր, ապա քնիչը ձեռք կբերեր կամ գոնե ոստիկանության աշխատակիցները իրենց, այսպես ասած, մաքրելու համար կներկայացնեն։ Բայց վստահաբար ձեզ ասում եմ, որ տվյալ պարագայում քրեական վարորդի շրջանակներում բացի նրանց ցուցմունքներից որևէ այլ փաստական տվյալներ չկան։ Ինչ վերաբերում է մեկ ցուցմունքի հիման վրա անձին կալանավորել, դատապարտել, ձեր հարցը դրան էր վերաբերում։ Ուրեմն տեսեք, Հայաստանի Հանրապետությունում բարեբախտաբար, հա երևի այդպես ասեմ, որովհետև որպես իրավաբան այլ ձև չեմ էլ կարող ասել, առկա են արդեն բազմաթիվ գործերով եվրոպական դատարանի որոշումներ, կհիշատակեմ նաև ինչու չէ, Գագիկ Ջանգիրյանի գործով, դատական ակտով կարծես թե պարոն Ջանգիրյանը շատ էր ուրախացել, դրա համար հենց իր անունը ի սկզբանե նշեմ, Գագիկ Ջանգիրյանի գործով և այլ բազմաթիվ գործերով, որտեղ որ եվրոպական դատարանը արձանագրել էր, որ մասնավորապես այն գործերը, որը վերաբերվում են զանգվածային անկարգություններին կամ իշխանության ներկայացուցիչի նկատմամբ բռնություն գործադրելուն, այսինքն այն գործերը, որտեղ որ առկա է երկու կողմ և երկու կողմը, մի կողմը ամենակարևորը հենց հանդիսանում է ոստիկանության աշխատակից։ Տվյալ պարագայում ընդամենը մեկ ոստիկանության աշխատակցի ցուցմունքի հիման վրա, որը որ չի հաստատվում որևէ այլ ապացույցով կամ մասնավորապես տեսանյութով, տվյալ պարագայում անձանց ի սկզբանե որևէ իրավունքի սահմանափակումը կրել է արդար դատաքննության իրավունքի խախտման բնույթ։ Այսինքն եվրոպական դատարանը մշտապես
նմանատիպ գործերով արձանագրել է, որ պետությունը պաչես չի քննել գործը և թույլ է տվել բազմաթիվ խախտումներ և միայն մեկ ոստիկանության կամ երկու ոստիկանության կապ չունի թվականակը։ Հավատացեք, առասարակ որևէ դեպքում ապացույցների բավարարությունը չի որոշում թվականակով, 1, 2, 3, 4, բացարձակ, ապացույցի բավարարությունը որոշում է դրա բովանդակությամբ, դրա արժեքությամբ։ Հիմա տվյալ պարագայում կարևոր չի, մենք այս դեպքում ունենք 1 ոստիկանի ցուցում, թե 4, թե 3։ Հարցը կայանում է նրանում, որ այդ 3 կամ 4 կամ 1 ցուցմունքը որևէ բովանդակային առումով արժանահավատության հատկանիշ չի պարունակում, որովհետև չունի այլ օբյեկտիվ աղբյուրից ստացած փաստական որևէ տվյալով դրա հաստատումը։ Հետևաբար, պատասխանելով ձեր հարցին, այո, մենք ունենք արդեն պրակտիկա շատ հստակ միջազգային տիրույթում, որ մեկ ցուցմունքի առհասարակ ոստիկանության աշխատակցի ցուցմունքի հիման վրա, որը որ չի հաստատվում գործում արկա այլ ապացույցների հետ և մասնավորապես տեսանյութով, ապա անձի նկատմամբ չի կարող ընտրվել ոչ կալանքը որպես խափանման միջոց, ոչ էլ տվյալ անձը կարող է հետ